ցակվելու բան էր, ոչ դրա մասին մենք իրար հետ կկիսվեինք, խոսեինք, բացարձակ դրա բանը չկար։ Մենք սկզբից ոնց որ թե այդ հինգս էինք, հետո ամեն մեկս ունեցավ իրանը։ Մենք մտանք մեր խմբի մեջ։ Խնդիրները, բաները մի տեղից, մի հրահանգավորման ձևով, ասենք, ստանում էինք, մենք զբաղվում էինք մեր խմբով։ Այդ խմբի մյուս անդամների, մյուսները, մյուս հինգը չէր ճանաչի։ Այդ տարիների կոմունիստական իշխանությունների նպատակը զանգվածային տեռորը չէր, ինչպես ստալինյան տարիներին։ Պակին հանձնարարված էր մի քանիսին միայն կալանավորել ու այդ կերպ վախ ու սարսափ սերմանել մյուսների մեջ։ Շանթի հարցաքննությունները ավարտվում են բոլոր անդամներից ստորագրություն վեցնելով, որ այլևս գաղտնի գործերով չեն զբաղվի, ընկերներին էլ չեն պատմի հարցաքննությունների մասին։ Սակայն ընդամենը մեկ ամիս անց շանթականները ամբողջ կազմով հավաքվում են Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի լսարաններից մեկում և պարզում, թե իրականում ինչպես է տեղի ունեցել բացահայտումը։ Այդ պայմանական դատավարությունը կարևոր էր նրանով, որ ընկերների մեջ վերականգնվում է փոխադարձ վստահությունը։ Շանթի բացահայտումից հետո առաջին կատարված նշանակալից գործը դա 1968 թվականի ապրիլի 24-ին Ծիծեռնակաբերդում կազմակերպված ռադիոհաղորդումն էր։ Գաղտնի տեղադրված բարձրախոսով հավաքված մարդկանց կոչ էր արվում միասին պայքարել և հասնել անկախության, վերականգնել ազգային պետականությունը, որպեսի այլևս ցեղասպանություն չլինի։ ՊԱԿ-ի գրապահոսներում պահպանված են հետևյալ տեղեկությունները։ ՊԱԿ-ի բաժնի պետ, գնդապետ Ընկեր Սայադյանին։ Մեր կողմից քննվող Պարույր Հայրիկյանի և այլոց խմբակային քրեական գործի նյութերից երևում է, որ նրանք 1968 թվականի ապրիլին Ծիծեռնակաբերդում Զոհերի հուշարձանի մոտ ապօրինաբար տեղադրել են բարձրախոս, պղնձյալ լարով միացրել են այն ձայնագրիչին և ապրիլի 24-ին թուրքերի կողմից հայերի կոտորածի տարելիցի օրը ձայնագրության օգնությամբ ռադիոհաղորդում են իրականացրել։ Խնդրում եմ հանձնարարել, ստուգել և հայտնել, թե ինչպիսի տեղեկություններ ունեք դուք այս փաստի, մասնավորապես ռադիոհաղորդման բովանդակության վերաբերյալ։ ՊԱԿ-ի քնչական բաժնի պետի տեղակալ, փոխգնդապետ Ծատուրյան։ 31 հուլիսի 1969 թիվ։ ՊԱԿ-ի քնչական բաժնի պետի տեղակալ, փոխգնդապետ Ծատուրյանին։ 1968 թվականի ապրիլի 24-ին Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի մերձակայքում մոտավորապես ժամը 21-ին անհայտ անձինք ռադիոհաղորդում են կազմակերպել։ Հուշահամալիրից 150 մետր հեռավորության վրա գտնվող էլեկտրական ենթակայանի տանիքին հայտնաբերվել է և արգրավել բարձրախոս և մոտ 500 մետր պղնձյալ լարեր։ Գիծ ներկայացնում ենք փաստի վերաբերյալ նյութերը բարձրախոսի և լարերի հետ։ ՊԱԿ-ի բաժնի պետ, գնդապետ Ընկեր Սայադյան, 5 օգոստոսի 1969 թիվ։ Հաջորդ օրը փոխգնդապետ Ծատուրյանը սույն գրությունը վերահասցեագրել է քննիչ Ենգիբարյանին հետևյալ մակագրությամբ. «Խնդրում եմ հարցաքննել մեղադրյալներին ըստ էության»։ Տեխնիկական տեսակետից նույնպես գործն աննախադեպ էր։ Զանգվի ձորում տեղադրված ուժեղարարն աշխատում էր ինքնաշարժի մարդկոցի ուժով, տեքստը նախապես ձայնագրվել էր աղջկա ձայնով։ Դա առաջին մեր կողմից կազմակերպված, ղեկավարության կողմից կազմակերպված առաջին խոշոր միջոցառումն էր, այնտեղ կա էլեկտրակայան է կոչվում, հա, որին մոտենալ չէր կարելի, գրված էր մահացու, այո։ Եվ տղաները այնպես էին տեղադրել, որ բարձրախոսը այդ կայանի վրա էր։ Հաղորդման ժամանակ հուշահամալիր գնացողների միջից դեպի ենթակայան են վազում ՊԱԿ-ի աշխատակիցները և ապարդյուն փորձում են կողպած դուռը թակելով և իրենց գոչումներով խլացնել հզոր բարձրախոսի ձայնը։ Նրանք կարծում են, թե ներսում թաքնված մարդիկ են խոսում, ուստի պահանջում են վերջ տալ, լռել, իսկ տանիքում տեղադրված քողարկված բարձրախոսը շարունակում է լուսավորել մարդկանց մտքերը և պայքարի ոգի տալ։ Այդ օրը կարծես ճակատագիրը մի փորձություն էր նախապատրաստել, երբ ես պատրաստվում էի արդեն գնալ ընկերներիս մոտ,
տեղեկացանք, որ տատիկս շատ վատ է, եւ բժիշկներն ասում են, որ ոչինչ անել հնարավոր չի, միայն պետք է սպասել։ Բնականաբար բոլոր բարեկամներով հավաքվեցինք Օրաքրոջստանը, որտեղ տատիկս էր ապրում, եւ սպասում էինք, բայց գործներ ինձ էր սպասում։ Ու երբ ես զգացի, որ արդեն ժամանակն անցնում է, դիմեցի հայրիկիս, որ հայրիկ, կարևոր գործ ունեմ, ու ստիպված եմ գնալ։ Լսել անգամ չեմ ուզում, պատասխանեց հայրս, եւ զգացի, որ նաեւ հորեղբայրս, մյուս բարեկամները զարմացած են, թե ինչ է կատարվում ինձ հետ։ Որոշեցի հայրիկիս պատմել ճշմարտությունը, գոնե մասնակիորեն, համոզված էի, որ ինքը ինձ ճիշտ կհասկանա։ Հայրիկյանների ընտանիքը անմիջականորեն էր ապրել ապրիլի 24-ը։ Արշավիր Հայրիկյանի հարազատ հորեղբայրը, Պոլսի արդի վարժարանի տնորեն Աբրահամ Հայրիկյանը ապրիլի 24-ի գիշերը կալանավորված և առանց դատ ու դատաստանի սպանված մտավորականներից մեկն էր։ Հաջորդ օրերին կալանավորում են նաև հայրիկին ու հորեղբորը։ Մայրական կողմի վանեցի բարեկամները 1915 թվականին կորցնում են 22 հարազատների։ Տեղի ունեցավ հակառակը։ Հայրս ոչ միայնից չհասկացավ, այլ ավելի վրդովվեց և դուռը բանալիով կողպելով բանալին դրեց իր գրպանը։ Ես ուղղակի հուսահատության մեջ էի և մի կերպ դուրս գալու ելք էի որոնում, հարմար նկատեցի 5-րդ հարկի պատերգամբից մուտքի լուսամուտի ցատկելը։ Երբ չափու ձև էի անում, քույրերս հավանաբար այդ ժամանակ զգուշացրել էին, և հորեղբորս որդիները զգուշացրել էին հայրիկիս, եկավ առանց բարկություն ցույց տալու ցածրաձայն ասեց, դու մեր տոհմի խայտառակությունն ես, չգիտեմ դու որտեղից հայտնվեցիր մեր մեջ, բացեց դուռը և ես դուրս եկա։ Ճանապարհին ամբողջ ընթացքում մտածում էի, որ Աստված ոչ անի, որ տատիկիս մի բան պատահի, որովհետև բացատրել չէի կարող, թե ուր եմ գնացել։ Փառք Տիրոջը, տատիկիս այդ օրը ոչինչ չպատահեց, գործը հաջողությամբ ավարտեցինք։ Այդ ժամանակ իմ անմիջական ղեկավարը Ստեփան Զատիկյանն էր, բայց մանրամասնությունների մեջ բնականաբար չէր խորանում, դա գաղտնապահական կանոններից էր։ Ինքը խանդավառ էր գործով, և երբ տեղեկացավ, որ 37 մարդ տեղյակ է եղել, չնայած ոչ բոլորն են իրար ճանաչել, բայց 37 մարդը տեղյակ եղել, նա հատուկ ուշադրություն հրավիրեց այն բանի վրա, որ այդ բոլոր մարդկանց կարելի է վստահել, որովհետև ՊԱԿ-ը այդպիսի գործ թույլ չէր տա անել։ Հայրիկյանը և իր ընկերները ծիծեռնակաբերդի գործից հետո ավելի մեծ թափով ու վստահությամբ են շարունակում գործել։ Իսկ 1968 թվականի հուլիսին ԱՄԿ ղեկավարության կալանավորումից հետո իրենց առջև խնդիր են դնում յուրաքանչյուր կալանավորվածի փոխարեն 10 նոր երթվյալներ պատրաստել։ Մինչ այդ կալանավորումը Հայրիկյանը բոլոր գործերը համաձայնեցնում էր Ստեփան Զատիկյանի և նրա միջոցով իրեն անհայտ ԱՄԿ ղեկավարության հետ։ Այժմ նա նոր իրավիճակում էր։ Պետք է առաջնորդեր ազատասեր նվիրյալների և ըստ էության հայ ժողովրդի ազգային ազատագրական պայքարը։ 1968 թվականին Չեխոսլովակիայի կրկնակի բռնազավթման դեմ թռուցիկների պատրաստումը ԱՄԿ ղեկավարի դերում նրա առաջին գործը եղավ։ Թռուցիկները գրամեքենայով պատրաստում էին մեծ եղեռնի տարիներին որբացած, նախկինում Հայրիկյանի մանկապարտեզի դաստիարակչուհին եղած Հեմի անդամ Սիրանուշ Չուլջանի տանը։ Այդ թռուցիկներում խոսվում էր չեխ ժողովրդի ազատ լինելու իրավունքի մասին և հայտարարվում էր, որ հայ ժողովուրդը դեմ է կոմունիստական իշխանությունների կամայականություններին։ Թռուցիկների բազմացումն ու տարածումը ընթացք չի ստանում, որովհետև ՊԱԿ-ը անակնկալ հայտնվում է Սիրանուշ Չուլջանի տանը։ Բարեբախտաբար այդ պահին տանը միայն Սիրանուշ Չուլջանն է լինում։ Չեկիստներն արգրավում են գրամեքենան։ Դա այն գրամեքենան էր, որով տպագրվել էր ԱՄԿ 1967 թվականի ծրագիր կանոնադրությունը։ Հուզարկության ժամանակ թռուցիկներից չեն գտնում, սակայն տան նկուղում հայտնաբերում են մի փոքր ճամբրուկ։ Դա Հայրիկյանի գաղտնարանն էր, որտեղ պահում էր իր գրապահոցը։ Թղթերի մեջ էր նաև ԱՄԿ ծրագիր կանոնադրության մեկ օրինակ։ Մեզ մտահոգում էր, թե ինչպես պատահեց, որ ՊԱԿ-ը եկավ հասավ Սիրանուշ Չուլջանի տուն, այն էլ Շահյանի առաջնորդությամբ։
Հետագայում գործերին ծանոթանալիս խոսելով Շահեն Արոթյանի Հայկաց Խաչատրյանի հետ ես իմացա, որ հանուն այն բանի, որ պետական անվտանգության կոմիտեն այլ ԱՄԿ-ականների չփնտրի, Հայկաց Խաչատրյանը Շահեն Արոթյանին հանձնարարում է առերեսման ժամանակ իրար հետ հանդիպում և այնտեղ ասում է, սրանց մի գրամեքենան է պետք, այդ գրամեքենան է հանձնի, թող գործը փակվի, վերջանա։ Բայց Հայկազը բնականաբար չգիտեր, որ այնտեղ նաև իմ գրապահոցն է։ Ինչու է ես իրենց կալանավորումից հետո պահում, բացի նրանից, որ երիտասարդ էի, մեր մոտ խորը հավատ կար մեր ղեկավարների նկատմամբ։ Մենք համոզված էինք, որ նրանք չեն մատնի, բայց մեր մտքով չեն հասնում, որ կարող են լինել մարտավարական խնդիրներ, որ գործը փակելու համար Հայկազը կարող է Շահենին հանձնարարել, հանձնել գրամեքենան։ 1968 թվականի դեկտեմբերի 20-ին սկսվում է և 1969 թվականի հունվարի 3-ին ավարտվում է Ազգային Միացյալ Կուսակցության հիմնադիր ղեկավար Հայկազ Խաչատրյանի և նրա երկու օգնականների դատավարություն։ Հայկազ Խաչատրյանը դատապարտվում է 5, Ստեփան Զատիկյանը 4 և Շահեն Հարությունյանը 3 տարիների ազատազրկման խիստ ռեժիմի կալանավայրում։ Ստեփան Զատիկյանի և Շահեն Հարությունյանի նախնական կալանքի տակ գտնվելու ընթացքում մահացել էին նրանց հայրերը։ Նրանց թույլ չէին տվել վերջին հրաժեշտ տալ ծնողին և չէին էլ տեղեկացրել։ Դատարանի դահլիճում իրենց հայրերի բացակայությունից նրանք հասկացել էին իրողությունը։ 2 դեկտեմբերի 1968 թվական Հայկական ԽՍՀ Գերագույն դատարանի նախագահ Ընկեր Գևորքյանին դիմում։ Սույն թվականի հուլիսի 9-ից տղաս Ստեփան Զատիկյանը կալանավորված է անվտանգության կոմիտեում։ Ամուսինս Սեղբոս Զատիկյանը խորը վերապրեց այդ դեպքը և սույն թվականի հոկտեմբերի 20-ին սրտի ինֆարկտից մահացավ։ Իմ առողջությունն էլ հետ վատանում է։ Տղաս միջնակարգ դպրոցն ավարտել է գերազանց գնահատականներով։ Այժմ նա Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի 5-րդ կուրսի ուսանող է։ Խնդրում եմ հաշվի առնել վերոհիշյալը, տղայիս ներել, որովհետև նա դեռ շատ երիտասարդ է։ Դիմող Զաբել Զատիկյան։ Սեպտեմբերի երևի վերջերին ինձ ու Ստեփան Զատիկյանի առրեց հարցակնության տարան։ Դա ինձ համար անակնկալ էր, որովհետև ես որպես ՎԿ-ի էի քնվում և ասել էի այն, ինչ Ստեփանի հետ նախապես պայմանավորվել էինք, այսինքն իր կալանավորված լինելու դեպքում ես տալու եմ միայն իր անունը։ Բայց առերեսման առաջին վարկյաններից ակնհայտ դարձա, որ Ստեփանը խաղ էր խաղում, հետո ինքը ինձ պատմեց, որ ուզում էր առիթ օգտագործել և հանդիպել ինձ հետ, ու Ստեփանը դառնալով չեկիստներին, Ազգեն Սիմոնյանին և Գուրգեն Խաչատրյանին ասաց, «Դա դուք ասում էիք պարույր, իսկ ես իրեն գիտեմ որպես վրեժ»։ Վրեժ այն ժամանակ իմ ծածկանունն էր։ Այդ առերեսման ժամանակ ես մի կարևոր բան իմացա, չնայած չեկիստները դեմ էին և դա առերես հարցակնության նյութի հետ չէր առնչվում, ասում էր փողոցում ես քայլում էի և ինչ-որ մեկը մոտեցավ, հարվածեց, ասելով «դու իմ եղբորը»։ Մինչ ես կհասցնեի անդրադառնալ, թե ինչ է կատարում, ավտոմեքենաներ կանգնեցին և իմ թևերը ոլորելով մտցրին մեքենան, տարան ոստիկանություն։ Ոստիկանությունում խոզարկություն են անում, այնտեղ գտնում են ծրագիր կանադրությունը, այսինքն դա սադրանք էր։ Եվ Ստեփան Զատիկյանը հետո դատարանում էր ասում ինձ, ոչ թե ձերբակալել կամ կալանավորել են, այլ առևանգել են։ Մինչ այդ ես խուսափում էի Ստեփան Զատիկյանին տուն գնալուց, բայց այդ օրը, երբ իրեն տեսա, իմ պարտքը համարեցի գնալ իրենց տուն և ծնողներին տեղեկացնել, որ տեսել եմ իրենց որդուն, որ իրեն լավ է զգում, և միաժամանակ պատմեցի կալանավորման մանրամասնությունները։ Որոշ ժամանակ անց, երբ ես կրկին գնացի այցելության, իմացա, որ Ստեփանի հայրիկը այդ ընթացքում մահացել է, սիրելին շատ ծանր էր տարել, հատկապես որդու կալանավորման այդ ձևի մասին տեղեկությունը։ Դատավարության ընդմիջման ընթացքում ռուս զինվորների հսկողության տակ գտնվող Ստեփան Զատիկյանը ձևացնելով, թե խոսում է իր գործընկեր Շահեն Հարությունյանի հետ, Հայրիկյանին նախազգուշացնում է. «Քեզ վրա գործ կա»։ Իսկապես, ինչպես երևում է Հայկազ Խաչատրյանի և մյուսների դատական գործի նյութերից, Հայրիկյանի վերաբերյալ նյութերն ուղարկել էին հատուկ ուսումնասիրման։ Դա նշանակում էր, որ Հայրիկյանը գտնվելու էր գաղտնի մշտական հսկողության տակ։ Այդ հսկողության պայմաններում է Հայրիկյանին ընկերների հետ հաջողվում կազմակերպել Ազգային Միացյալ Կուսակցության 15 առանցին մասնաճյուղեր։
տպագրվում եւ տարածվում են ցասում թռուցիկները, երկունք թերթիկը 5000 տպականակով։ Կարթա եւ Արտնացիր, հայ ժողովուրդ։ Կրկին գլուխ է բարձրացնում մեծամասնական բոլշևիկյան կարմիր տերորը։ Հայ ժողովրդի լավագույն զավակները նորից պետք է զոհ դառնան այս բռնատիրական հասարակարգին, ինչպես 1937-1949 թվականներին։ Ներկա բռնապետությունը ցանկանում է ավարտել թուրք ջարդարարների սկսած և իր շարունակած հայ առաջատար մտքի վերջնական բնաջնջման գործը ռուսական տերզորում, Սիբիրում։ Հայ ժողովուրդ, մի թույլ տուր, որ քով է միտքը, տրորվի ռուսական բիրտ կրնկի տակ, ոտքի ել ու դիմագրավիր արհավիրքը, մահ կամ ազատություն։ Դեկտեմբեր 1968 թվական, ցասում։ Երկունք թերթիկին նշանաբաններ, մահ կամ ազատ Հայաստան, իսկ առաջնորդող հոդվացի վերնագիրն էր անկախությունը որպես կենսական պահանջ։ Եղիշե Չարենցը, որ իր կյանքի վերջին տարիներին ամբողջ խորությամբ ճանաչեց պրոլետարիատի դիկտատուրայի բռնադիրական սկզբունքները, հասկանալով կոմունիստական գաղափարախոսության բուն էությունը, մարգարեաբար ավանդեց. Ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Միայն հայերը կարող են լուծել իրենց ազգային հարցերը։ Իր բախտը տնորինելու համար հայ ժողովուրդը պետք է ունենա սեփական ձայն, անկախ ու ազատ հայրենիք միջազգային լայն ճանաչումով։ Ներկայումս անորոշության մեջ գտնվող հայրենասերները պետք է հասկանան, որ բոլոր հարցերի լուծման նախապայմանը Հայաստանի անկախացումն է։ Թերթը լույս էր տեսնում երկու էջով։ Երկրորդում գաղտնապահական բնույթի խորհուրդներ էր տրվում ընդհատակյա կազմակերպություններին։ Խորհուրդներ ընդհատակյա կազմակերպություններին։ Փորձառություն առանց փորձի։ Ընդհանրապես ազգային երիտասարդական մեծ կամ փոքր կազմակերպությունները ունենում են ժամանակի պահանջներից բխող ծրագրեր և կանոնադրություն։ Սակայն միշտ չար պատահականության բերումով նրանք հայտնաբերում են աչալուրջության օրգանների կողմից և դեռ իրենց նպատակներից գոնե որևէ մեկին լուծում չտված կուլ են գնում բռնությանը։ Կազմակերպության գործող անդամի համար բացառվում է անակնկալի հասկացողությունը։ Հերքումն ու հրաժարումն են նրա ընկերների անվտանգության ամենահավանական երաշխիքը։ Հրամայական անհրաժեշտություն է չհավատալ քննիչների խոստումներին, չմեղանչել և բարձր պահել հայրենասերի պատիվը։ Հիշենք, որ թույլին արհամարում են, իսկ ուժեղին հարգում։ Հետագայում, երբ Հայրիկյանը կալանավորվում է, ՊԱԿ-ի պատասխանատուները նրան ասում են, որ երկունքի հոդվածների հեղինակը Հայրիկյանը չի կարող լինել։ Դա մեծ փորձառություն ունեցող մարդու գործ է՝ տուր իրական հեղինակի անունը և թեթևացրու քո պատիժը։ 68 թվականի նոյեմբերին լիարժեք կազմակերպված էին ԱՄԿ երկունք և ցասում մասնաճյուղերը իրենց ենթաճյուղերով, ԱԻԿ խումբը, աղջիկների խումբը։ Հայրիկյանին հաջողվում է նաև կապ հաստատել Ստեփան Զատիկյանի և ուրիշների միջոցով ԱՄԿ-ական դարձած մարդկանց՝ Բագրատ Շահվերդյանի, Ռուբեն Խաչատրյանի, Վազգեն